մարդը չի կարող լինել, ասենք 26.7 որ մարդուն կլորացնենք, դարձնենք մոտ 27 մարդ։ Այդ սխալը հաճախակի է կրկնվում, եւ դա ես այնքան ոնց որ ինձ էլեկտրականությամբ հարված են, ես ամեն մեծ սխալից այսպես վեր եմ թռնում։ Չեմ հիշում ինչ ընտրություններ էին, բայց այդ ընտրակաշարքի այսպես այդ պիկ շրջանն էր եւ այդ նախընտրական շրջանում աշխատանքից հետո վերադառնում եմ երեկոյան ուշ հոգնած տուն եմ վերադառնում, ինչպես միշտ մայրս երեխաներս կինս ինձ դիմավորում են եւ հետո մայրս եւ կինս մոտենում են, ասում են բա իմացար ինչ է եղել, ասում եմ դե ինչ է պատահել, ամբողջ օրս աշխատանք եմ եղել, պարզվում է մեր շենքից, մեր բնակելից երկու հարևան եկել են մեր տուն կռիվ, վեճի։ Բա ինչի համար, ասում է ամբողջ քաղաքին փող են բաժանել, բայց մեր շենքը չեն բաժանել։ Նրա համար, որ արտակը, ես այսինքն էլ այդ շենքում եմ ապրում եւ մտածել են, որ հանկարծ արտակը դե լրագրողը լրատվության աշխատող է, մյուս օրը կարող է եթերում այդ ամենի մասին պատմի, խայտարակ կլինենք եւ այլն, ի վերջո ասել են ձեր արտակի պատճառով մենք մեր փողերը չենք ստացել։ Առաջին ընտրությունները, որը ես լուսաբանել եմ, եղել են 1999 թվականին, ամբողջ գիշեր թվերի լեզվով, տոկոսների, չգիտեմ, լեզվով ընտրությունների ընթացքը լուսաբանեցինք եւ հաջորդ օրը առավոտյան ամբողջ քաղաքը խոսում էր, որ մենք ամբողջ գիշեր շանթից ենք առաջին տեղեկատվությունը ստացել։ Պետք է ասել, որ շատ բարդ էր դա իրականում կազմակերպելը, որովհետեւ որպես գործիք մենք ոչինչ չունենք, գործիքսորական գրիչներ եւ թուղթը մեր փոքր թիմը օգտվում էր, զանգում էին, թվերը ճշտում էին տվյալները։ Հետո թղթի վրա մուտքագրվում էր, որպեսզի սխալ հանկարծ չլինի երկու տարբեր թղթերի, որովհետև հետո պետք է համեմատել, որպեսզի սխալները բացառել։ Հեռուստացույցի դիմաց ուղիաթերում ես էի նստած ամբողջ գիշեր, հայտնվում էին այդ թվերը, ես դրանք իմ տեսակով, իմ ձևով վերլուծում էի, մատուցման ձևն էի նախապատրաստում։ Բարի առավոտ եմ ասում բոլոր այն հեռուստատողներին, ովքեր համբերատար։ Մի գաղտնիք էլ բացեմ, ինչու այդ ամենը ինձ էր վստահվել, որովհետև ես համալսարանական կրթությամբ ոչ թե լրագրող, այլ մաթեմատիկոս եւ այդ թվերի հետ խաղը ինձ մոտ երևի թե ամենալավն էր ստացվում։ Մենք այդ նույն սկզբունքով արդեն լուսաբանում ենք համապետական ընտրությունները, նախագահական, ազգային ժողովի եւ այլն եւ այլն։ Դժվար է ամբողջ գիշեր այսպես պինդ առույգ մնալը ինձ համար ֆիզիկական ավելի շատ դժվարություն է դա, երբ որ արդեն արդյունքներից ենք խոսում, տոկոսներից ենք խոսում, մի փոքր մաթեմատիկական գիտելիքներ են պետք, կարծում եմ, եւ պետք է անպայման տրամաբանություն, որովհետեւ երբ որ թվերի հետ գործ ունես, գործողությունները պետք է նաեւ այդ ամենը տրամաբանված անես, այսինքն զուտ այդպես մեխանիկական հաշվարկ չէ, որ քեզ ասեն սա գումարի, սա հանի, սա բաժանի, սա տոկոս հաշվարկի, սա արմատ եւ այլն եւ այլն։ Առհասարակ այդ մաթեմատիկական սխալները շատ են թույլ տալիս եւ լրագրողները եւ ոչ միայն լրագրողները, առհասարակ դա պաշտոնյաների խոսքերում կարող են լսել։ Այսպեսի օրինակ բերեմ, չի կարելի օրինակ ասել մոտավորապես 27 մարդ, մոտ 27 մարդ։ Կարելի ասել մոտ 27 տարի, կոտորակային թվերը ներկայացնելուց։ Չի կարելի ասել, ասենք 14.3, որովհետեւ պիտի ասես 3 ինչ 10-րդական, 100-րդական, թե 1000-րդական, որովհետև տարբեր իմաստներ կունենա այդ երեքից։ Շատերը այդ օրենսդրությունը, օրենսգիրքը չեն էլ քարտում եւ այսպես մեկը մյուսի փորձառությամբ ինչ-որ իմանում են, որ այս մի, չգիտեմ, գործողության իրադարձության հաշվարկի հետ կապված է, օրենքը կա, այս կանոնը կա եւ դրանով առաջնորդում են, բայց բուն օրենսդրությունը այդ գիրքը վերցնել, կարդալ, չգիտեմ, կարծում եմ շատերը չեն անում, ճիշտ է այնպես, ինչպես այդ նախընտրական բուկլետները ոչ մեկը չեն կարդում, ի վերջո դրանք այդ մեծ մակուլատուրա են դառնում։ Ինչքան հիշել եք համար։
Բնականաբար ինչքան էլ օրգանիզմը պինդ, ամուր լինի, այդ ինչ-որ պահի այդ դիմադրողականությունը կնվազի, չէ՞, բայց եթե դա տեղի ունենում գիշեր, այսինքն արդեն լուսաբացին, հա, ժամը 5-ին, երբ խոսքդ մի քիչ կարող է այդքան էլ վարժ չլինի, ինչ ցերեկվա կամ առավոտյան խոսքը, կարծում եմ դա էլ է տրամաբանական եւ նորմալ, եւ հեռուստադիտողն է դա կընդունի, որովհետեւ ինքն էլ է գիշերը քո նման ամբողջ գիշեր հեռուստացույցի առջև նստած մնացել։ Իհարկե, յուրաքանչյուրս նաեւ լրագրող լինելուց բացի մեր ներքին նաև քաղաքական այսպես նախասիրությունները կամ համակրանքները ունենք։ Դա արդեն լրագրողի փորձառությունից, հմտությունից է, թե դու փորձառու ես, դու նաև այդ օբյեկտիվությունը եթերում կպայես։ Գուցե դուրս գաս եթերից ասես, դե ինչի էսպես եղավ եւ այլն։ Դա արդեն եթերից դուրս, կուլիսներից դուրս, բայց բուն եթերում այն խոսքը, որ ուղղում ես հեռուստատողին, այդ խոսքի մեջ կարծում եմ կարող ես այդ օբյեկտիվությունը պահել։ Շատերը ինչ-որ կոնկրետ քաղաքական ուժերի շահեր են ներկայացնում եւ հենց ուղղորդված լուսաբանում է տեղ ունենում եւ այդ պատճառով կամ հենց այդ հանգամանքով պայմանավորված դա չի հաջողում։ Ես ընտրությունները որպես այդպեսին շատ պատմական կարևոր երևի թե չի համարի, բայց եթե փորձի դրանց միջից ինչ-որ մեկին ավելի կարևորություն տա, կարծում եմ 18 թվականի ընտրություններն են, որոնք իրենց տեսակով, իրենց բնույթով, ստեղծված քաղաքական վիճակով շատ էականորեն տարբերվում էին նախորդ բոլոր ընտրություններից։ Մյուս կողմից իհարկե կարելի է համարել, որ բոլոր ընտրությունները որպես այդպիսին պատմական իրադարձություններ են գոնե այդ երկրի համար, որտեղ տեղ են ունենում ընտրությունները։ Այն ինչ առաջ միայն կարծես թե հեռուստատեսություններ անում, հիմա ով ասես անում, այսինքն այդ նույն ուղիղ եթերները, չգիտեմ, ուղիղ եթերը դարձել են ինչ-որ սովորական երևույթ, ցանկացած ինչ-որ մեկը, ինչ-որ բայրից, ինչ-որ կոնտենտով, անհասկանալի, երբեմն շատ վատ, գռեհիկ բովանդակությամբ ուղիղ եթեր է դուրս գալիս եւ դա չգիտեմ արդեն ինչ է, բայց ըստ էության դա ուղիղ եթեր է, մարդը տվյալ պահին on-line ինչ-որ տարբերակով քեզ ցույց է տալիս կամ առնվազն իր դիտորդներին, հետևորդներին ցույց է տալիս, թե ինչ է անում։ Ինչքան հիշում եմ 20-25 տարի առաջ եթերային լեզուն շատ ավելի կոռեկտ էր։ Հիմա կարծում եմ ոչ։ Ամբողջ ընթացքը այդ դրամաբանությունը, եթե մենք նայում ենք, առասարակ շատ քչերն էին խոսում իրենց ծրագրերի մասին եւ ավելի շատ խոսքը մեկ այլ քաղաքական ուժին սևացնելու, ցեղ շպրտելու, քննադատելու, վարքաբեկելու, երբեմն նաև նույնիսկ այդ ամեն ինչը հայոյանքի մակարդակի էր հասնում։ Այսինքն ինչ եմ ուզում ասել, եթե լրագրողը ինչ-որ ծրագրերին ծանոթ լինի եւ գնա ինչ-որ քաղաքական գործի ընտրապայքարի մեջ մտած ինչ-որ մեկի հարցնի, թե այս ծրագրի հետ կապված ինչ հեռանկար եք տեսնում, ինչ գործիքներ, ինչպես կարող է դա իրականացնել եւ ոչիլի անեկդոտի դրամաբանությամբ ինքը երկու բառ կասի այդ ծրագրից, հետո միանգամից կդառնա ու կասի այն, ինչ ինքը անկախ լրագրողի հարցից պիտի ասի։ Լրատվական դաշտը շատ ուղղորդված էր։ Այնինչ պետք էր այդ օբյեկտիվությունը, այդ վերլուծությունը, այդ չեզոքությունը ես դա շատ հատվածաբար, շատ փոքր տեղերում էի տեսնում եւ շատ փոքր թվով լրատվամիջոցների աշխատանքի մեջ էի տեսնում։ Ինձ համար լրատվամիջոցները այդ դեպքում այսպես գործիք էին, ինչ որ քաղաքական ուժի համար պատվեր կատարողներ էին։ Հիմա լրագրողի մասնագիտությունը շատ ավելի քիչ հեղինակություն ունի, քան 10-20 տարի առաջ։ Գայթակղությունները շատ են, դու խոսքը լրագրողի ունակությունների, ինտելեկտի, չգիտեմ, խոսույթի, բառապաշարի, գրագիտության, մտքի, գրչի, սերության մասին չէ։ Խոսքը գայթակղությունների մասին է, ես գիտեմ, կարծում եմ շատերը գիտեն շատ լավ լրագրողների, որոնք այդ գայթակղություններին զոհ են գնացել եւ ընդհանուր առմամբ կերպարանափոխել են լրագրողի ընդհանուր այդ հավաքական կերպարին։ Եվ դրա համար այդ տեսակ լրագրողները ոչ թե այն իրենց հեղինակության հետ են խաղում, այլ նաև ամբողջ դաշտի մյուս բոլոր ազնիվ, պարզ, օբյեկտիվ լրագրողների